Գյումրու Տեյրան փողոցում պայթել է Մերսեդես մակնիշի մեքենան։ Ինչպես ֆիքսեց մեր տեսախցիկը, պայթումից տուժել են հարևանությամբ գտնվող խանութի ապակիները։ Դեպքի մանրամասները դեռ պարզվում են։ Տարածքում աշխատում են ներքին գործերի նախարարության ներկայացուցիչները։ Պատենուց ստեղ չեմ եղել, հելա որ տեսա։ Բայց տուժածներ կան, դուք տեղյակ եք։ Տուժած չկա, տուժած չկա, աղջիկը զգացել, Վարորդը մեքենայի մեջ չի եղել։ Զգացել է դուրս է ելել վարորդը, լավ որ մարդկային բան չի եղել։ Ինչ է տեղի ունեցել, մեքենան ումն է։ Պապ, մեքենան է, երբ մեքենան է, ես ստեղ տեղում չեմ եղել, պրոստը ես ձեն եմ լսել, եկել եմ։ Պայթումից տուժել է, բայց այս մեքենան Հա, պայթումից տուժել է, հետևի հատվածը։ Ականատես, բայց դուք չեք եղել։ Չէ, ականատես չեմ։ Տեղում աշխատում էին ներքին գործերի նախարարության ներկայացուցիչները, ինչպես նաև մենք զանգահարեցինք Գյումրի բժշկական կենտրոն, որտեղից պարզ դարձավ, որ բժշկական կենտրոն տեղափոխվածներ չկան։ Հրաչ Սահակյան, այսօր։